Ողջույն ու բարեկալուստ Բուն TV-ի, դուք դիտում եք Nation Podcast-ը, ես Ռուբեն Բանչյանն եմ։ Այսօր իմ հյուրերն են Bill Հայաստան Առողջապահական Ուսանողների Ասոցիացիայի անդամներ Ինեսա Հովանիսյանը եւ Ինա Խաչատրյանը։ Շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու եւ մեր տեղավար գալու համար։ Ես ուզում եմ այսօր մենք քննարկման թեմա դարձնենք մի հարց, որը հատկապես հետաքրքիր է երիտասարդներին եւ գուցե թե ինչ-որ իմաստով ոչ ենքան ընկալելի է մեր ավելի ավակ սերնդի ներկայացուցիչների համար, խոսքը կամավորության, կամավոր աշխատանքի մասինը, բայց մինչ այդ իհարկե մեզ դիտողների համար հետաքրքիր է, թե ինչ է իրանից ներկայացնում Bill Հայաստան Առողջապահական Ուսանողների Ասոցիացիան և գործունեության որ շրջանակներն է ընդգրկում, և դրանից հետո ավելի մանրամասնորեն կգանք կամավորության թեմային և իհարկե հեռուստադիտողի համար, մեզ դիտողների համար կբացենք և կներկայացնենք այն կապը, թե ինչ կա ձեր կազմակերպության և կամավորության միջև առհասարակ։ Խնդրեմ, որևէ մեկը, եթե կցանկանա, ձայնը վերցրեք և ներկայացրեք։ Դե ինչպես անունից կարող ենք հասկանալ, մեր ասոցիացիան ինքը առողջապահական ուսանողներին է համախմբում և ոչ միայն, ոլորտում ինքը եզակիներից է ուսանողների համար որպես կազմակերպություն, ստեղծվել է մոտ 5 տարի առաջ, ինքը սկզբում եղել է այսպես ինչ-որ փոքր կոնֆերանս կազմակերպելու գաղափար, ուղղակի 4-5 հոգով, տարիների ընթացքում բավական մեծացել է, ընդլայնվել է ու գաղափարը արդեն շատ ավելին է, քան ուղղակի կոնֆերանս կազմակերպելը։ Մենք համախմբում ենք առողջապահական ոլորտի, չգիտեմ, տնտեսագիտական ոլորտի, այսինքն բոլոր ոլորտի ուսանողներին մեր թիմում, ու փորձում ենք ստեղծել հնարավորություններ ուսանողների համար, որի մասին ավելի ուշ ավելի մանրամասն կխոսենք, ու այս ամեն ինչը իհարկե կատարում է կամավորական սկզբունքով, այսինքն ուսանողները գալիս են այստեղ, որովհետև իրենք ցանկանում են փորձ ձեռք բերել, գիտելիք ձեռք բերել, ընկերներ ձեռք բերել, ու այս ամեն ինչը կատարում է շատ լավ միջավայրում, իրոք միջավայրը երևի Bill-ի ամենալավ կողմերից է, ու մեծ գիտելիքի փորձի ձեռք բերման պայմաններում։ Ինչ խնդիրներ է իր առջև դրել կազմակերպությունը, ինչ նպատակներ ունի և ինչի հետևից եք դուք գնում։ Ներկայացնեմ արդեն ես իմ մասով, շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար, շատ պատասխանատու է այստեղ ներկայացնելը, թե կազմակերպությունը, թե մեր գործունեությունը։ Ինչ վերաբերվում է Bill Հայաստանին, Bill Հայաստանը հնարավորություն է տալիս ուսանողներին առողջապահական ոլորտի և ոչ միայն, ինչպես Ինան նշեց, փորձել իրենց ուժերը պրակտիկ ձևով, իրենց գիտելիքները, մասնակցել տարբեր ուսանողական նախաձեռնությունների, այո, ու կարողանալ իրենց գիտելիքները ռեալիզացնել, այսպես ասած։ Օրինակ, ես չլինելով բժշկական ոլորտի ներկայացուցիչ, ավարտել եմ այս տարի Պոլիտեխնիկական համալսարանը, դիզայն բաժնի, ընդհանրապես պատկերացում չունեի ինչպես կարող եմ տեղ գտնել առողջապահական ասոցիացիայում, սակայն պատկերացնում ինչ եք գտել այդ կազմակերպությունը։ Սակայն հավելյալ ինֆորմացիա իմանալով հանդերձ հասկացա, որ Bill-ում գործում են տարբեր բաժիններ եւ տարբեր նախասիրությունների, տարբեր համալսարանների ուսանողները եւս կարող են ներգրավել դրանց մեջ։ Ես այս պահին հանդիսանում եմ SMPR բաժնի ղեկավարը, մենք մեր բաժնով զբաղվում ենք Bill-ի ողջ գործնեության լուսաբանմամբ, edge-երով, և ես լինելով դիզայներ, իմ գրաֆիկ դիզայնի հմտություններն եմ այնտեղ ավելացրել, փորձարկել, լոգոներ պատրաստելով, բրենդինգ կատարելով տարբեր պրոյեկտների, և նույնը խորհուրդ եմ տալիս մնացած բոլոր ուսանողներին, ովքեր որ մտածում են, կա արդյոք ինչ-որ հարթակ, կա արդյոք ինչ-որ միջավայր, որտեղ կարող են իրենց գիտելիքները օգտագործել, բազմապատկել, այո, ինչը որ ինչնավորություն չեն տալիս հիմնականում գործատուները, որովհետև աշխատանքի պարագայում դու չես կարող սխալվել, իսկ մեզ մոտ մենք բոլորս կարող ենք սխալվել և մեկս մյուսին պետք է օգնենք, օգտակար լինենք, այդպիսով թույլ տալ ուսանողներին իրենց գիտելիքները բազմապատկել։ Հիմա ավելի առարկայական, քանի որ որպեսի դիտողի համար ավելի պարզ լինի եւ հասկանալի լինի, ինձ հետաքրքիր է, օրինակ, թեկուզ մի ծրագրի կամ մի նախաձեռնության օրինակով պատմենք ու ներկայացնենք, թե ինչով է զբաղված այս կազմակերպությունը, բացի նրանից, որ կազմակերպում է այսպես կոնֆերանսներ եւ այլն, եւ թե ինչի պիտի պայմանական
համալսարանի պայմանական կուրսի պայմանական այսպես ֆակուլտետի ուսանողը դիմի, անդամագրվի, միանա ձեր ասոցիացիային, ինչ գործունեություն պիտի ծավալի ձեր շրջանակներում եւ այլն։ Դե, ինչպես նշեցինք, ունենք բաժիններ։ Այսինքն մենք առողջապահական ասոցիացիա ենք, բայց կա SMPR բաժին, գիտական բաժին, մարդկային ռեսուրսների կառավարման բաժին, մենեջմենթի բաժին, ու ամեն բաժնում այսպես հավաքվել են ուսանողները, ովքեր այդ ոնց որ իրենց նախասիրությունների շրջանակներում, հա, օրինակ մարդկային ռեսուրսների կառավարման բաժնում հիմնականում տնտեսագիտական համալսարանի ուսանողներն են մեզ մոտ, այդպես է ստացվել։ Ու ոնց որ այս ամեն ինչը իհարկե մեծ փորձի ձեռքբերման աղբյուր է։ Ծրագրերից ավելի շատ կենտրոնացած ենք գիտական հանրային առողջության ոլորտի վրա, կոնֆերանսներ կազմակերպելու վրա, մեր ամենամեծ միջոցառումը, որը ամեն տարի է իրականանում մոտ նոյեմբեր ամսին, ինքը վնասակար սովորությունների ազդեցությունը հանրային առողջության վրա կոնֆերանսն է, դեռ 2019 թվականից ամեն տարի ունենում ենք, նույնիսկ 20 թվականին օնլայն ֆորմատով։ Ունենում ենք ամենամսյա կոնֆերանսներ համալսարանում գիտական, հրավիրում ենք բժիշկների, խոսում ենք տարբեր թեմաներից, դեպատների ակումբ շուտով կհիմնենք, ու մեր ամենամեծ ձեռքբերումներից արդեն 2 տարի հանդիսանում ենք միջազգային առողջապահական ուսանողների ասոցիացիաների ֆեդերացիայի անդամ, ինքը մի կառույց է միջազգային, որտեղ անդամագրված են Եվրոպայի, Ասիայի, Ամերիկայի, այսինքն աշխարհի բոլոր կետերի երկրներից ասոցիացիաներ, Հայաստանից դա մենք ենք, ու անդամագրվելով այս ասոցիացիային մենք կարողանում ենք մեր հայ ուսանողների, բժիշկ ուսանողների համար ստեղծել հնարավորություններ մասնակցելու փոխանակային ծրագրերի, այսինքն մեկնում են մեկ ամսով տարբեր երկրներ, անցնում են այնտեղ պրակտիկ, կլինիկական պրակտիկա հիվանդանոցներում, ու իրենց մոտից հյուրընկալում ենք ուսանողներ, ովքեր անցնում են Հայաստանում, Երևանում հիվանդանոցներում էլի պրակտիկա, ինչը կարծում եմ էլի շատ կարևոր գործունեություն է եւ միջազգային մակարդակով եւ մեզ համար, այդպես։ Մասնակցության մասով կամ այսպես շոշափելի արդյունքների մասով ինչ կասեք դուք եւ ինչ պատկեր ունեք այս առումով։ Շատ լավ, ամբողջ ասոցիացիայի հիմքը ուսանողների ջանասիրաբար եւ համբերատար աշխատանքի արդյունքն է։ Երբ ես դեռ նոր էի միացել Բիլին, այսինքն 2 տարի առաջ, ամեն ինչ շատ նախնական էր, ամեն բան դեռ քննարկման փուլում էր, զարգացման փուլում էր։ Եթե համատական անցկացնեմ այն ժամանակ, երբ ես եկա Բիլ ու ներկայացնությունը Բիլի, պրոգրեսը աննկարագրելի շատ է, ու այժմ հնարավորությունները եւս շատ են ուսանողների իրենց հմտությունների եւ ավելացման եւ զարգացման համար։ Իսկ մասնակցության ցուցանիշները ձեր համար բավարար են։ Շատ, օրինակ համալսարանում ինձ պրակտիկ գիտելիքներ այնքան հնարավորություն չկար փորձելու եւ ստանալու, իսկ Բիլ Հայաստանը հենց այն հարթակն էր, որտեղ որ ես կարողացա իմ գիտելիքները զարգացնել։ Այսինքն համալսարանները շատ հաճախ պրակտիկայի պակաս են ունենում իմ կարծիքով, ու հնարավորությունը հենց որ տալիս են ուսանողներին բավականին լավ առաջարկ է, բավականին լավ հնարավորություն է, որը ես վերցրել եմ մաքսիմալ կերպ, եւ որը տրեյնինգների միջոցով այս վերջում կազմակերպված մեր փոխանցեցինք անդամներին Բիլի շրջանակներում, Illustrator, Photoshop, Canva, video content, SMM, այդ ամենի շրջանակներում խոսեցինք, մեր 2 տարվա փորձով կիսվեցինք, այսինքն սերնդափոխություն պետք է լինի եւ միշտ նույն անդամները չէ որ մնում են, ինձնից հետո մեկ ուրիշ կգա փոխանելու, որպեսզի կարողանան այն դիրքը, որ մենք դրել ենք եւ այն աշխատանքը, որ մենք կատարել ենք, կարողանան այլ ավելի զարգացնել, պահել, այդպես։ Շնորհաբար այս կամ այն նախաձեռնությունները, որ ստեղծվում են իմ տպավորությամբ, եւ դրանք էլ նաեւ խոսում են այդ մասին, որ հիմքը այն է, որ որոշ բաներ, որոշ տեղեր, որոշ կարիքներ չի սպասարկվում, չի բավարարվում, դրա համար մարդիկ այսպես ինքնակազմակերպվում են, չէ՞, ստեղծում են այսպիսի կազմակերպություններ եւ այլն, եւ այդ ամեն ինչի հիմքում, այսպես ասած, կամավորությունն է։ Ինձ հետաքրքիր է, թե
Ինչպես այս գաղափարը վարակում մարդկանց եւ ինչու են երիտասարդները ցանկանում այսպես ներգրավել, բացի նրանից, որ օրինակ համալսարանում ստացած գիտելիքները բավարար չափով չեն սպասարկում իրենց ցանկությունները կամ պրակտիկաների որակը այն չէ, ինչ որ ուզում են ստանալ, ընդհանուր առմամբ այս հենց Բիլ Հայաստանի հիմքում դրված այս կամավորության գաղափարն է ինձ հետաքրքիր։ Գաղափարը որտեղից ծնվեց եւ ինչու որոշեցիք կամավոր հիմունքներով, որտեղ դա իրական շատ չափազանց բարդ գործ է անել, այսպես չվճարվող աշխատանք, ինչպես որ ընդունված է կամավորության մասին առհասարակ խոսել։ Առհասարակ ինձ թվում է ինձ հետ կհամաձայնվեն բոլոր հենց այս առողջապահական ոլորտի մարդիկ, որ այս ոլորտում կամավորություն առաջարկող կառույցները շատ-շատ քիչ են, ու մինչև Բիլը, չգիտեմ, նույնիսկ հիմա հստակ տվյալ չունեմ, բայց չգիտեմ նմանատիպ կառույցներ եղել են, չեն եղել կամ առողջապահական ոլորտի հենց կամավորության մեջ, էլի, ու հենց պահանջարկը այդտեղից է եղել, որ որոշել են, որ հենց առողջապահական ուսանողների ասոցիացիա պետք է ստեղծվի Հայաստանում, ու կողքից շատ մեծ աշխատանք է թվում, ու իրոք մտածում ես, թե ինչի են այս մարդիկ անում սա առանց գումարի, բայց ուզում եմ ասել, որ մենք այսինքն անդամագրվելով մեզ մոտ, անդամը չի գալիս ուղղակի չարչարվելու առանց գումար աշխատանք անելու, մենք իրեն այսպեսաց փոխհատուցում ենք լիքը գիտելիքներով, կազմակերպում ենք անվճար տրեյնինգներ ամեն ամիս տարբեր թեմաներով, առաջնորդություն, այդ մեր վերջիններն եմ ասում, SMPR մեկ շաբաթյանոց տրեյնինգներ, ունենք լեզվի ակումբներ, մենք ունենք նաև օտար երկրից բազմաթիվ ուսանողներ, ու իրենք մեզ մոտ կարող են սովորել հայերեն, իսկ հայ ուսանողները անգլերեն, այսինքն մենք այդ ամեն ինչը իրենց տալիս ենք հետ, ու հնարավորությունների, հա, ու այդ նույն ինքնա, ես ինքս արդեն 3 տարի անդամ եմ, ու եթե համեմատեմ ինձ, երբ որ նոր էի անդամագրվել 2-րդ կուրսում, ու հիմա արդեն փոխվում եմ 5-րդ կուրս, իմ աճը անձնային շատ մեծ է, ու նույն ինքնավստահության թեկուզ առումով, գիտելիքների առումով, փորձի առումով շատ է օգնում Բիլը առաջ գնալ, ինքդ քեզ գտնել, հասկանալ, փորձել տարբեր բաներ, ու թեկուզ լինելով բժշկական համալսարանի ուսանող, կա տենց ստերեոտիպ, որ դու պետք է միայն դասան ես ամբողջ օրը, ոչ մի բան, մի ամբողջ կյանք, սենց հաստ գրքեր ու վերջ, ոչ մի ուրիշ բան, բայց ես անդամագրվելով Բիլին հասկացել եմ, թե ինչքան ուրիշ բան դու կարող ես անել մանավանդ քո երիտասարդ տարիներին ուսանողական կրթությունը չի տուժում, իհարկե չի տուժում, մեր մոտ կա տենց չընդունված ոսկե կանոն, որ առաջինը կրթությունն է, այսինքն եթե դու ունես քննաշրջան, քեզ ոչ մեկ այստեղ ոչ մի բան չի անհանգստացնելու, դուք զբաղվես քո գիտելիքի հաշվին, այո, մենք ունենք այդ կանոնը ի սկզբանե դրված, ու ինձ իրոք մի բան էլ օգնելա կապել շատ հետաքրքիր է դա, իրականում մենք խոսենք կամավորության ավելի մանրամասն դետալների մասին եւ թե ինչու են մարդիկ գնում կամավոր աշխատանքի, բայց ես փորում ինձ հետաքրքիր է կազմակերպությունը, որում որ դուք ներգրաված եք այս ասոցիացիան, որ կա համագործակցության, ինչ այսպեսի հեռանկարներ եւ հնարավորություններ ունեք հայաստանյան այլ կազմակերպությունների, այսպես մեր սահմաններից ներս այլ կառույցների հետ, եւ ինչպես այսպես ասած հետաքրքիր ու հաճելի փորձառություններ ունեք այդ մասով։ Մենք իրականում համագործակցությունների առումով շատ բաց ենք, շատ պատրաստական, ստացվում է երբեմն մենք ենք դիմում, ստացվում է երբեմն մեր գործընկերներն են մեզ դիմում տարբեր պրոյեկտների շրջանակներում, քանի որ դրանք բազմազան են, այժմ դժվար կլինի հերթականորեն նշելը, բայց շատ գործընկերներ ունենք, երբեմն նրանց հրավիրում ենք մեր նախագծերի շուրջ, երբեմն հնարավորություններով փորձում ենք մեկս մյուսին աջակից լինել, եւ կարծում եմ, որ թե սահման ներս դուրս, թե սահմաններից ներս հետագա առաջարկներին շատ բաց ենք, պատրաստական, եւ հենց մեր բաժնին էլ կարող են դիմել գրելով մեր էջերին համագործակցության համար, եւ մենք ինձ շտապ կպատասխանենք։ Հա, ու այստեղ ուզում եմ նաեւ նշել մի քիչ ավելի տենց օրինակներով, որ մենք առաջին հերթին համալսանների հետ, առաջինը դա եղել է Երևանի պետական բժշկական համալսանի իհարկե մեր համագործակցությունների շարքում, հետո արդեն ԵՊՀ-ն,
ժողը, տնտեսագիտական համալսարանը ու ընդլայնվում ենք։ Նաև այս պահին ըմբոլում ենք, որ կապնվում ենք առողջապահության նախարարության հետ, որտեղ որոշ ծրագրեր ավելի մեծ մասշտաբի, որոշ հետազոտություններ, որ ուզում ենք անցկացնել, իրենց աջակցության կարիք ունենք ու այդ ոնց որ այդ փուլում ենք, որ ավելի ընդլայնենք մեր համագործակցությունները, իսկ արդեն այնպիսի կառույցներ, ինչպիսի ոնց որ օրինակ ռեստարտներ, վերջում մեզ տարածք տրամադրեցին, ունենք նմանատիպ բազմաթիվ համագործակցություն, թեկուզ ինչ-որ մի պրոյեկտի շրջանակներում ունենում ենք բազմաթիվ համագործակցություններ։ Այս համագործակցության հատվածն ունել իրականում շատ կարևոր, հատկապես նաև որ նշում եք այնպիսի կառույցներ, ինչպիսիք են օրինակ համալսարաններ կամ նախարարություններ եւ այլն եւ այլն։ Այս առումով ինձ հետաքրքիր է, որ քանով են այդ կառույցները բաց եւ համագործակցային այս թեմաների շրջանակներում եւ որքանով են, այսպես ասած, խրախուսում, որ այս համագործակցությունները կայանան։ Կարծում եմ ամեն բան պետք է, ինձ թվում է, բայց այս հարցին ավելի նան ճիշտ կպատասխանի, ամեն բան ընթացքի մեջ է, ոչ մի բան մեկ օրում չի ստացվում, իհարկե ստացվում է, մենք ենք փորձում իրենց հետ կապ հաստատել, քննարկումների արդյունքում հասկանալ ինչ փուլով, ինչ կերպ, ինչ կոնտեքստում է հնարավոր համագործակցությունը, որովհետև գուցե իրենց նախասիրությունները այլ ուղղությամբ լինեն, իսկ մերը այլ, օրինակ մենք ոչ քաղաքականացված կառույց ենք ու նման կոնտեքստում ինչ-որ համագործակցություններ երբեք չենք ունենում, եթե ուսանողներին փորձում աջակցել ինչ-որ կրկին փոխանակային ծրագրերի միջոցով, գրանտների միջոցով, այդ առումով բաց ենք եւ այդ կոնտեքստում քննարկումներ ունենում ենք։ Եվ այդպես ապա քաղաքական համագործակցությունը եւ ավելի հեշտ է ստացվում Հայաստանի պայմաններում։ Այո, փորձում ենք խուսափել հնարավորինս։ Դե, իսկ սկզբանե այդ հեշտ լինելու առումով ասեմ, թե ոնց ենք համագործակցությունը հեշտ ստացվում, թե չէ, այդ շատ ոնց որ sense միանշանակ պատասխան չունի, բայց կոնկրետ եթե համեմատենք, օրինակ 3 տարի առաջ ինչքանով էր մեզ ավելի բարդ գտնել այդ համագործակցությունները ու հիմա, այսինքն մեր աճի հետ մեկտեղ դա էլ է հեշտանում, երբ որ տեսնում են մեր գործունեությունը, երբ որ ներկայացնում ենք, նույն մեր բժշկական համալսարանի հետ արդեն բավականին հեշտ է, որովհետև իրանք մեզ բոլորը արդեն լավ ճանաչում են, գիտեն մեզ որպես կառույց ու գիտեմ, որ իրոք լավ բանի համար է արվում, այսինքն երբ որ մենք ամեն ամիս, ամեն շաբաթ իրենցից ինչ-որ դահլիճներ ենք ուզում, սենյակներ ենք ուզում, այդ ամեն ինչը շատ հեշտ մեզ տրամադրվում է, ավելի մեծ կառույցների հետ իհարկե բանակցությունները ավելի երկար են ընթանում, մի քիչ ավելի բարդ, բայց արդյունքում բոլորն էլ ոնց որ հասկանում են, որ գաղափարը լավն է ու ստացվում է, այսինքն ամեն ինչ կախված է, թե ինչպես կբանակցեք։ Այո, իրականում այս շատ կարևոր է, նաև ուզում եմ հասկանամ ամեն դեպքում միանշանակ է, որ ամեն ինչ այնքան հարթ ու այսպես գեղեցիկ չի, ինչպես որ ուզում ենք, որ լինի, բայց նաև հետաքրքիր կլինի մեզ դիտողի համար, այն կազմակերպությունների կամ երիտասարդների համար, ովքեր կփորձեն այս կամ այն կերպ ներգրավել այսպես երիտասարդական կազմակերպություններում, այսպես ասոցիացիաներում կամավորական աշխատանքներ սկսելու առով, ինչ խոչընդոտներ կա, որին հնարավոր է, որ այս մարդիկ կբախվեն, թե այլ գերատեսչությունների հետ աշխատանքները կազմակերպելու, թե ինչ-որ իդեաներ, գաղափարներ վերցնելու և այսպես ջատագովելու առումով։ Ես օրինակ կարող եմ բերել լեզվական բարիերը, որ մենք ինչպես նշեցինք, ունենք արտերկրից ժամանած ուսանողներ կամ փոխանակային ծրագրով այստեղ հյուր եկած ուսանողներ, ինձ համար անգլերենը բարիեր էր մի որոշ ընթացք, մինչև մենք փորձեցինք խաղերի, էլի տրեյնինգների միջոցով մարզել մեր լեզուն, առօրյա խոսակցականը, եւ այժմ ես կարողանում եմ օրինակ օգնել տուրիստներին, երբ որ տեսնում եմ իրենք անհարմար իրավիճակում են կանգնած եւ ճանապարհ են փնտրում, դա ինձ համար շատ մեծ առավելություն էր, այսպես ասած, ու ելի հնարավորություններ տալիս են, երևի դու ասես ինչ-որ օրինակով։ Բարիեր, ես կարող եմ ասել բարիեր երևի որպես time management, երևի ժամանակի կառավարումը, որովհետև ոնց որ ասենք ուսանող ենք, ես իմ օրինակով էլի կարող եմ ասել, երբ դիպլոմային աշխատանք էի հանձնում, շատ երկար ժամանակ ֆիզիկապես չէի կարող ներգրավել աշխատանքի մեջ, բայց մեր ասոցիացիան ոչ թե ասաց, թե ուրեմն պետք է դուրս գաս կառույցից մեր, այլ մենք փորձեցինք գտնել ալտերնատիվ, Ինան իմ փող ղեկավարն է եւ ամբողջ ընթացքում այդ ցանր պատասխանատվությունը իր ուսերին էր վերցրել, երբ որ ես էի բացակայում թիմից ու աճը էլի պահպանվել էր, ընկեր, ինչպես որ ես էի ներգրաված։
Հա, երևի այդ են հիմնական բարիերները ու մեզ մոտ, որ մի քիչ, երբ որ այս ամեն ինչի հետևում իմանում են, որ ուսանող է կանգնած, օրինակ այդ նույն փոխանակային ծրագրերի մասին, եթե խոսենք, մի քիչ այդ մոտեցումը, որ շատ թե հա, ինչ որ տիպիկ է այդ թեր հավաց վերաբերմունքը կարծում եմ, բայց մենք ուզում ենք ձգտել նրան, որ հասնենք այն կետին, որ հասկանան, որ ուսանող չի նշանակում, որ անլուրջ ինչ-որ մեկը, ու հա, կարծում եմ ստացվում է ժամանակի ընթացքում։ Ինչի համար կամավորությունը առհասարակ կարևոր երիտասարդի համար, ուսանողի համար, որովհետև ես գիտեմ նաև եւ ես տեսնում եմ նաև, որ այսպես իհարկե վերջին տարիներին ինչքան շատ է խոսվում կամավորության կարևորության մասին, այնքան դրադերը իրականում այո ժամանակի ընթացքում արժևորվում է, բայց ամեն դեպքում այսպես թերահավատ վերաբերմունքներ դրա նկատմամբ շատ կա, եւ ձեր տպավորությամբ ինչի նախ կա թերահավատ վերաբերմունքները, եւ ինչի է կարևոր, որ մենք ավելի շատ խոսենք կամավորության, կամավոր աշխատանքի դրա կարևորության մասին։ Ինձ թվում է, որ թերահավատությունը ավելի մեծահասակներից է գալիս, իրենց ցերնդում դեռ չի նորմալիզացվել կամավորությունը, որովհետև չեմ պատկերացնում ինչու անել անվճար աշխատանք, եթե դու կարող ես քո ժամանակը տրամադրել վճարովի ինչ-որ աշխատանքի, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում դա էլ կհարթվի։ Իմ տարիքայինները հիմնականում շատ բաց են, շատ պատրաստական են լինել կամավոր, ու այնքանով է կարևոր կամավորությունը, նոր կապեր, նոր հնարավորություններ, նոր միջավայր, նոր մարդիկ, նոր ընկերներ, այսինքն դու կարողանում ես նախ ինքդ քեզ ճանաչել կամավորության ընթացքում, ու կարծում եմ, որ շատ-շատ կարևոր է ուսանողական տարիքում զբաղվել կամավորությամբ, դու այնտեղ կարող ես գտնել այն, ինչին որ երբեք չես պատկերացրել, որ դու սպասում ես կամ ինչի կարիքը որ դու ունես, եւ երբ որ ես էի փոքր, դեռ առաջի կուրս էի, շատ էի լսում սոցհարթակներին, որ խրախուսում են կամավորությունը, եւ մինչեւ չես մտնում աշխատանքի մեջ, չես պատկերացնում իր ողջ ծավալը, իր կարեւորությունը, ու այն ամեն ինչ, ինչ որ դու կարող ես գիտելիքի առումով խլել, վերցնել, իմանալ ու սովորել իրենցից։ Իմ կարծիքով ամենամեծ առավելությունը հենց այդ կամավորության դեպքում, երբ որ դու ի սկզբանե գիտես, որ սա քո ցանկությամբ է կատարվում, ու այստեղ դու սխալվելու հնարավորություն ունես, այսինքն փորձելու հնարավորություն ունես, թեկուզ մեզ մոտ հիմա անդամագրվում են նույնիսկ արդեն 12-րդ դասարանում, որ դեռ ուսանող չեն, ու իրենց համար կարծում եմ շատ մեծ սա փորձ է, որ հասկանան այս ոլորտը ինչի մասին է, իրենց համար է թե ոչ, ու այսինքն ոչ թե կատարեն ինչ-որ ընտրություն, թե կուզ մասնագիտական, հետո արդեն ավարտելիս նոր հասկանան, որ չէ, սա իրենց համար չէ, կամավորությունը այդ առումով շատ մեծ իրեն օգնություն է այդպիսի ուսանողներին, ու առհասարակ այդ միջավայրը, ընկերները, կապերը էլի շատ ինձ համար մեծ առավելություններից մեկն է։ Ես մի բան էլ կավելացնեմ, նաև ուսանողները պրակտիկ այստեղ գիտելիքները իրենց կարող են կիրառել հետագայում աշխատանք գտնելու համար, այսինքն իրենք կարող են այստեղ սխալվել, փորձել, իսկ արդեն երբ որ գործատուին կարողանան դիմել իրենց CV-ով, իրենց պորտֆոլիոյով, իրենց կատարած աշխատանքով պրակտիկ, շատ ավելի ինքնավստահ կարող են մասնակցել հարցազրույցներին, շատ ավելի արագ կարող են մտնել միջավայրի աշխատանքի մեջ, ավելի հեշտ կարող են աշխատել թմում, թմային աշխատանքներում, ինչը որ կարծում շատ կարևոր է։ Դուք հիշում եք ձեր առաջին կամավորության փորձը։ Ես շատ քիչ փորձ եմ ունեցել իրականում մինչև Բիլը, ու Բիլ մտնելիս էլ շատ ոնց որ լավ պատկերացում չունեի դրա մասին։ Իմ առաջին փորձը երևի դպրոցական տարիներին ա եղել, ավակ դպրոցում ինչ որ համայնքային աշխատանքներ, հա, ինչ որ այդ դրանից ավելին ինչ որ բան չի եղել, ու շատ ուրախ եմ, որ թեկուզ ուսանողական տարիներին հասկացա դրա կարևորությունը, շատ մեծ փորձ չի եղել մինչև Բիլը։ Իմը եւս համայնքին միտված ինչ որ աշխատանքներ էի կատարում մանկական զարգացման հիմնադրամի հետ, հիմա հիշեցի, ներկայացնում էինք համայնքի խնդիրները, ինչ խնդիր ունի ու ինչ լուծում կարող ենք իրեն տալ, նման տեսակ ակտիվություն եմ ցուցաբերել, բայց որպես այդպեսին մեծ կամավորական փորձ իմը եղել է Բիլը, ու ես շատ ուրախ եմ, որ հենց այդ միջավայրում եմ կարողացել փորձ կուտակել, սովորել ու ինքս ինձ լավ է լավ ճանաչել։ Պետ կամավորություն անելու համար ինչ որ որակներ պետքա թե չէ, երբ որ նոր մարդիկ են ներգրավում կամավոր աշխատանքի մեջ, ինչ որ այսպես սկզբունքներ, չափանիշներ կա, որոնք որ դուք ձեր համար ելակետային եք համարում։
կարծում եմ առաջին հերթին ոնց որ նայում ենք ցանկությանը, այսինքն նպատակը, ինչ նպատակով է այդ մարդը եկել մեզ մոտ կամավորության։ Եթե նպատակը իրոք սովորելն է, աճն է, ինչ որ կապեր ձեռք բերելն է, այսինքն իր հետաքրքրասիրությունից դրթված է եկել, մենք իրան իհարկե վերցնում ենք, իսկ գիտելիքի պակասը, թեկուզ նույն SMPR ինչ որ ոլորտում միշտ դրացվում է, դա, բայց եթե օրինակ զգում ենք, որ մարդը ստեղ գալիս է ինչ որ այլ նպատակներով, սերտիֆիկատ ստանալու համար, օրինակ թղթի համար, այդ դեպքում հասկանում ենք, որ ինքը մեր մարդը չի, որովհետև մեր աստիճանը դրա մասին չի, ու նաև ունենք փորձաշրջան, այսպես ասած, որը միամիս է տևում, այդ ընթացքում հասցնում ենք բավական ճանաչել մեր նոր անդամներին, իրենց հանձնարարություններ տալ, իրենց հետ շփվել, ու արդեն ըստ իրենց ներգրավվածության ընտրում ենք ապագա անդամներին։ Զբաղվածության մասով ինչ կասեք, կամավորների հետ ծանրաբեռնվածությունը ինչքան կարող է լինել եւ որվա իրենց գրաֆիկի որ մասը կարող է զբաղեցնել, որպեսի եթե մարդ կարող որ ցանկանում է ներգրավել, նաև իմանա, թե ինչ աշխարհ է իրեն սպասվում։ Կարծում եմ շատ ինդիվիդուալ է, որովհետև կախված թիմից, կախված աշխատանքից, կախված թե տվյալ անձ ներգրաված է քանի պրոյեկտում, իր ժամանակը տարբեր կլինի։ Եթե մինիմալ հաշվենք, կարծում օրական 1-2 ժամ, բայց տեսանելի արդյունք ցույց տալու համար շատ ավելին, արդեն մարդը ընտրում, թե իրեն ինչն է հետաքրքիր, օրինակ կարող են գալ SM բաժին եւ զբաղվել գիտությամբ, գիտական ինչ-որ պրոյեկտներով եւ հավելյալ ժամանակ տրամադրել, հետեւաբար հավելյալ գիտելիքներ ստանալ։ Ձեր տպավորությամբ Հայաստանում օրինակ երիտասարդները որքանով են իրականում շահագրգռված կամավոր աշխատանք կատարելով, շահագրգռված են թե ոչ։ Կարծում եմ, որ շահագրգռված են, ոչ այն մակարդակի, ինչ որ կուզեինք, բայց ու նաև մի քիչ ավելի տխրեցուցիչ փաստ, որ ավելի շատ իգական սերի ներկայացիչներն են շահագրգռված, մեզ մոտ միշտ եղել է այդ խնդիրը, որ ասենք 80-20%-ներով եթե նայենք, շատ ավելի քիչ են արական սերի շահագրգռվածությունը, ու շատ կուզեինք, որ դա բարձացվեր ինչ որ կերպ, իսկ իգական սերի կողմից միշտ նկատել ենք բարձր ակտիվություն, ու կարծում եմ տեսնելով ոնց որ, այսինքն տեսնելով թեկուս կողքից ինչով է զբաղվում ասոցիացիան, էլի կարա մեծ ցանկություն առաջանա անդամագրվել ու ինչ որ բան ինքդ էլ անել, ոնց որ եղել է ինձ մոտ օրինակ, դրա համար մենք ակտիվ կերպով փորձում ենք այդ լուսաբանել մեր գործունեությունը։ Ունենում ենք նաև ինֆոսեսիաներ, օրինակ այդպես գնացինք Էրեբունի, որտեղ որ ներկայացրեցինք մեր ասոցիացիան, մեր բաժինները, մեր գործունեությունը, եւ կարծում եմ կշարունակենք հետագայում եւս տարբեր համալսարաններում ներգրավել, ներկայացնել մեզ, ասել, որ նման հնարավորություններ կան, բայց մինչ մեր ներկայացնելը, մինչ մեր պատմելը բոլորին այս ամենի մասին, կարծում եմ մարդ ներքուս պետք է հասկանա, որ ունի այդ ձգտումը, ինքը ցանկանում է շատ ավելին անել, քան օրինակ որ կտա իրեն համալսարանը, շատ ավելին անել, քան պատկերացնում են բոլորը, անում են բոլորը, տարբերվել, լինել լիդեր, այսպես ասած, եւ նոր հարթակներ փնտրել իր համար, նոր հնարավորություններ փնտրել իր համար, գնալ այնպիսի միջավայր, որտեղ գուցե վախեցնում է, ինչ որ բաներ չգիտի, ինչ որ բաներ անծանոթ են, ինչ որ բաներ նորություն են, բայց չվախենալ այդ, մի քայլն անել առաջ ու շատ ավելին գտնել, ինչ որ կվախենա իր մինչ դա անել։ Ես նոր ասում եմ, որ կամավորության մասով Հայաստանում վերջին տարիներին այսպես դրական միտումները ավելի լավն են, եւ ես միանգամից մտաբերեցի, որ բոլորովին վերջերս, ելի վերջին մի քանի տարիների ընթացքում բավականին քննարկման առարկա դարձավ նաեւ այսպես կամավորության մասին օրենքի ընդունումը եւ կամավորությունը առհասարակել, ավելի խրախուսելու, ինչ որ առումով նաեւ հասկանալու, որ սա կամավորություն նաեւ թեև չվճարվող, բայց աշխատանքային փորձ է։ Այս մասով ձեր տպավորությամբ պետությունը ինչ անելիքներ ունի, որպեսզի ավելի բերենք այսպես իրավական դաշտ, ավելի այսպես կարգավորումների դաշտ բերենք, որտեղ շատ հաճախ երկրորդ, երրորդ կուրսի նույնիսկ նորավարտ ուսանողը փորձում աշխատանք գտնել եւ առաջի պայմանը իր առաջ դնում են այսպես աշխատանքային փորձը, եւ կամավորությունը շատ գործատուններ չի, որ այսպես տեղ են տալիս եւ այսպես առավելություն են դիտարկում դա կամ համարում են աշխատանքային փորձ։ Այս մասով ինչ աշխատանքներ կա, որ պիտի արվի, որ այսպես վիճակը օրենսդրական մակարդակում այլ ավելի բարելավվի։
Կարծում եմ, եթե խոսում ենք պետական մակարդակով, օրենքի ընդունման մակարդակով, դա շատ մեծ քայլ է դեպի ոնց որ կամավորությունը ավելի շատ տեղ տալը, որովհետև ինքը իրականում շատ կարևոր կետ է ու նույն փորձի ձեռքբերման համար, այսինքն եթե օրինակներով խոսեմ, մեզ մոտ մեր գիտական բաժնում կանանցիկ, ովքեր շատ լուրջ կարևոր հետազոտություններ են անում ու դա իրենց համար թեկուզ կամավորական, բայց մեծ փորձ է հետագա աշխատանքի դիմելու համար, մեզ մոտ նույնիսկ անդամները միմյանց են օգնում աշխատանքի ձեռքբերման համար ու պետական կամավորությանը պետական մակարդակով ավելի շատ ավելի լուրջ վերաբերվել, ավելի մեծ տեղ հատկացնել ու շատ ուրախ եմ, որ գնալով դա կատարվում է ու ավելի ոնց որ կանոնավորված արվել, որովհետև պատկերացնում եմ, որ կարող է հնարավոր տեղեր լինի, որ կամավորը շահագործվի նույնիսկ, դրա համար օրենքի ընդունումը կարծում եմ շատ խելամիտ քայլ է, նույն օրինակ մեզ մոտ տարիքի առումով, այսինքն 16-ից փոքր անձինք ընդհանրապես չեն կարող անդամագրվել, առաջ 18-էր, հիմա ունենք արդեն 17 տարեկան անդամներ, բայց կարծում եմ դա էլ շատ կարևոր կետ է, որովհետև այդ տարիքում նոր սկսում ես գիտակցել, թե ինչի համար ես դա անում, այսինքն չեն կարող քեզ ինչ-որ կարգի շահագործել, իհարկե մեզ մոտ դա չի կատարում, բայց հնարավոր է, որ ինչ-որ ոլորտներում ինչ-որ տեղեր պիտի կառավարել դարձնել։ Ու այսօր ինձ թվում է շատ կարևոր բանի համար ենք հավաքվել հենց կամավորության մասին խոսելու ու լուսաբանելու այս թեման, թեկուզ հենց գործատուների համար, ոնց որ դուք նշեցիք, ու շատ ցանկալի կլինի, որ իրենք ևս այս ամենը տեսնելով, լսելով հասկանան, որ գուցե չվճարվող աշխատանք է, բայց հավասարաչափ աշխատանք են կատարում ուսանողները և շատ մրցունակ աշխատող կարող են լինել իրենց միջավայրում։ Քանի որ սրա մասին խոսեցինք, ինձ հետաքրքիր է նաև այսպես հաջողության պատմություններ այդ առումով, բացի նրանից, որ կամավորությունը անձին անհատին տալիս է այսպես լավ որակներ, նոր գիտելիքներ եւ այլն, ամեն դեպքում մեզ դիտողները կլինեն, ովքեր թերահավատ են եւ կասեն, օրինակ կամավորության արդյունքում մարդը նոր աշխատանք ձեռք բերել, վճարվող աշխատանք ձեռք բերելա թե ոչ, ձեր պրակտիկան ինչ ասում դրա մասին։ Ես կասեմ, որ այո, հենց եթե խոսենք մեր բաժնի մասին, մենք արել ենք տրեյնինգներ, օրինակ գրաֆիկ դիզայնի, իհարկե շատ կարճ, բայց այդ տրեյնինգները եղել են գրաֆիկ դիզայնի մասին, ծրագրերի մասին, բազային գիտելիքներ, որից հետո մեր անդամներից մեկը Ինեսայի օգնությամբ գտել է իրեն աշխատանք, ֆրիլանս աշխատանք։ Իսկ եթե խոսենք հենց փորձառությունից, օրինակ մեր գիտական բաժնի ղեկավարը անցյալ տարի Բիլի հետազոտական աշխատանքներ մեկով շահեց գրանտ, ուղևորվեց Լեհաստան, մասնակցեց ծրագրի ու հաղթեց այդ գրանտը, ինչով հիմա Բիլի հետ միասին իրականացնում է իր աշխատանքը, այսինքն ինքը էլի շատ-շատ մեծ փորձ է, որը իրան տվել է կամավորությունը ու հենց Բիլը, ու կարծում եմ սրանք շատ լավ ցուցանիշ են։ Լավ հնարավորություններ ամեն դեպքում կա։ Այո, իհարկե կա։ Ես անձամբ հենց իմ օրինակով ինանել նշեց արդեն դիզայնով եմ զբաղվում, հիմնականում ինտերիեր, բայց Բիլում գրաֆիկ դիզայնով, ու ինքս կատարելով բրենդինգներ ունեմ արդեն պրոյեկտներ, որոնք կարող եմ հանգիստ վաճառել, օրինակ Մեղրի փառատոնի բրենդինգը եմ իրականացրել, ինչպես նաև ուղղորդում եմ իմ թիմի անդամներին եւս դիմել աշխատանքի, հավաքել աշխատանքային պորտֆոլիո, CV, ինչպես կարողանալ ճիշտ դիմել, ինչպես կարողանալ ճիշտ ցուցադրել քո գիտելիքները, եւ հենց մեր տրեյնինգների շրջանակներում երեխաները կամավորները ցանկություն են հայտնել աշխատանքի դիմելու, ինչպես նաեւ ես ուղարկել եմ իրենց տարբեր հարթակներ, տարբեր աշխատանքային կազմակերպություններ, որտեղ կարող են իրենք դիմել, չվախենալ։ Կարծում եմ գործատուները եւս բարեհամբույր վերաբերմունք պետք է ցուցաբերեն եւ սովորեցնեն իրենց հետագա աշխատողներին կիսվեն իրենց փորձով եւ թույլ տալ, հնարավորություն տալ ուսանողներին իրենց խիտ գրաֆիկով հանդերձ ինչ որտեղ ձեռք բերել ֆինանս, այսինքն կամավորության շնորհիվ պրակտիկ գիտելիքներ ունենալ, իսկ աշխատաշուկայում կարողանալ լինել մրցունակ, կարողանալ իրենց գիտելիքը վերածել ֆինանսի։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, շատ հետաքրքիր էր, շատ կարևոր էսպես բաղադրիչների ասպեկտների անդրադարձանք եւ գուցե ինչ-որ իմաստով նաև մեր հաղորդումը նպաստի, մեր այս թողարկումը նպաստի, որ թե գործատուները իրենց վերաբերմունքը հույս ունենանք, որ էլ ավելի կբարելավեն, այսինքն մեզ համար նախապայման ընդունում ենք, որ
այսպես լավատեսոր են նախապայման ընդունում ենք, որ լավն է վերաբերմունքը և հույս ունենենք, որ էլ ավելի լավը կլինի և նոր երիտասարդների համար էլ, ովքեր ուզում են կամավորության մեջ իրենց առաջիկայելերը անեն, գուցե շատ այսպես ինֆորմատիվ և կարևոր լինի հասկանալ, թե որտեղից և ոնց սկսել։ Շատ շնորհակալ եմ ձեզ, որ եկաք ու մասնակցեցիք մեր թողարկման։ Մենք էլ ենք շնորհակալ։ Բուն TV-ի եթերում Next Gen Podcast-ն է, շարունակեք հետևել մեզ։